Այսպես ինչպես կգնահատեք Բրյուսելյան այցը։ Կարծում եմ, որ շատ կարևոր հանդիպում էր եւ կարևոր նաեւ արձանագրումներ կատարվեցին եւ ինչպես վարչապետը այսօր եւս նշեց, վերահաստատվեցին ըստ էության պայմանավորվածությունները երկաթուղու կորցալման մասով եւ պիտի արդեն իսկ կատարվեն այ քայլեր եւ գործողություններ դրանց իրականացման ուղղությամբ բնականաբար կան մի շարք ինչպես տեխնիկական, այնպես էլ գործնական արդեն քայլեր, որոնք որ այս ճանապարհին կարևոր են, որովհետեւ մենք անենք, բայց ը վստահաբար կարելի է ասել, որ այս հանդիպումը շատ կարևոր քայլեր վերահաստատելու նաև Սոչիում ձեռքբերված պայմանավորվածությունները եւ ըստ էության գնալու այն ուղիով, որը որը որ ըստ որ, որ, էության արձանագրվել է նոեմբերի 9-ի եւ 2000 21 թվականի հունվարի 11-ի ուրեմն հայտարարություններով մասնավորապես այս պարագայում խոսքը գնում է տարածաշրջանային կոմունիկացիաների վերաբացման մասին։ Տեսեք, Ալիևը ասում է, ասում է, որ մենք կարողացանք փոխհմբերնման գալ եկաթող արմով, բայց ճանապարհի արմով նոր պայմանն է առաջ քաշում։ Նա ասում է, կա լաչինի մի chance։ Դուք ստեղ գնում եք առանց մաքսային հաուրտությունների, հա, առանց մաքսային ստուգման։ Հետևաբար այն ճանապարհը, որ դուք մեզ պետք եք տա կզանգեզուրով, պետք է լինի հայլայն եւ առանց, այսպես ասած, մաքսային վերահսկման։ Այդ փաստարկը բացարձակապես անհիմն փաստարկ է, որով հետեւ 2020 -20, թվականի նոեմբերի 9-ին կնկված հայտարությամբ, ստորագրված հայտարությամբ Հայաստանի Հանրապետության վարչապետի, Ռուսաստանի դաշնության նախագահի եւ Ադրբեջանի նախագահի կողմից Ա, հստակ կույցուն ունի լաչինի միջանցք զեվակերպում եւ նման կարխավիճակ սահմանվում է այդ հայտարությամբ սակայն այդ հայտարության մեջ որևէ խոսք որևէ խոսք որև չկա Զանգեզուրի միջանցք այսպես կոչված այդ երևույթի մասին հետեւաբար խոսել հայելային ինչ որ գաղափարների մասին բացարձակապես հիմք չունի, որովհետեւ կրկին ես նշում եմ, որ այս բոլոր պայմանավորվածություններն ու արձանագրումները փխում են նոյמברի 9-ի Բա, հայտարարությունից։ Բացի այդ, եդ... տեսեք, Լաչինում, Լաչինը միчанս կգտնում է ռուսական վերահսկողության տակ, չէ՞։ Ալիևը հիմա չի ըտնում, որ դա պետքա լինի մեր վերահսկողության տակ։ Նա ասել է, որ ասում է՝ թող լինի ձեր վերահսկողության տակ։ Բայց Մաքսայն կետ չլինի։ Տեսեք, Հայաստանի Հանրապետության սուվերեն ինքնիշխան տարածքում գործող եւ իրականացվող ցանկացած գործառույթ պետք է լինի հայաստանի հանրապետության օրենսդրությամբ, ինչպես նաև բոլոր այն դեպքերում, երբ որ խոսք գնում է միջազգային, հա, օրինակ կոմունիկացիաների մասին, նաև միջազգային պրակտիկայում եղած նորմերի համաձայն։ Ինչը եւ արձանագրվել է օրինակ Բրյուսելում կայացած հանդիպման եւ երկկողմ մասին ձեռբերված պայմանավորվածությամբ։ Երբ որ մենք խոսում ենք հայաստանի հանրապետության ինքնիշխան տարածքի եւ այդ տարածքով անցնող ճանապարհների մասին, մենք պիտի արձանագրենք հստակ եւ աներկբայորեն, որ բոլոր գործառույթները իրականացվելու են Հայաստանի Հանրապետության օրենսդրության համաձայն։ Ճիշտ է, Այ, այսինքն մենք պիտի ելնենք Հայաստանի Հանրապետության իշխանությունների, Հայաստանի վարչապետի եւ Հայաստանի Հանրապետական կառավարության եւ մեծամասնության հայտարարություններից եւ հրճակած թեզերից։ Իսկ թե ինչ է հայտարարում այս դեպքում Իլհամ Ալիևը, պիտի հասկանանք, որ շատ դեպքերում դրան գուցե ներքին իր երկրի սպառման համար են, շատ դեպքերում գուցե նպատակ ունեն այս կամայγκերպ նաստ վերելյու գործընթացները սակայն ես նորից եմ ըմբնում որ մենք շարունակելու ենք հավատարի մնալ մեր դիրքորոշումներին որոնք լեգիտիմ են որովհետև հիմնված են երեք երկրների ղեկավարների ստորագրությամբ ամրագրված փաստաթղթի վրա հետևաբար մենք շարունակելու ենք այդ լեգիտիմությամբ քննարկումները եւ մեր նպատակների իրագործումը սա է պարոն կոջան մարդկան շատ է անհանգստացնում որ քայք եկում է շնորհովհետև մենք գիտենք որ այս երկիր ակտիվ մասնակցել է Արցախյան պատերազմին ցեղասպանություն, իհարկե պատմական հիշողություն ու նույնպես կա եւ այս երկիրը իր բոլոր գործիկա կազմերով ոչ գործիկա կազմով մեզ դեմ է աշխատում երկրագնդում, հա, եւ հանկարծ նրանք սկսում են աննախադեպ դրական մեսեջներ տալ։ Ավելին մենք ավելի առաջ ենք գնացել հիմա մի միս քայլով, կան պրոտոկոլների ժամանակ է, որովհետեւ այն ժամանակ Բանը չհասա ունի իսկ ինչ որ ներկայացուիչների։ Իսկ հիմա թուրքական կողմը արդեն ներկայացուիչ է նշանակել։ Մենք գիտենք Վաշինգտոնի նախագին դեսպան։ Այսինքն բանակցությունները ստացել են Միսուարուն, որտեղ հայ եւ թուրք պաշտոնյան պետք է նստեն։ Սա այսպես ասած նախաձիվանագիտական արդեն մթնոլորտ է, իրավիճակ է, հա։ Բայց մյուս կողմից մենք գիտենք, որ Թուրքիան ունի հստակ պահանջներ, պահանջ Ա՝ միջանցքը, նրանք Էդուգանը դա հայտարարել է։ Աքենհայտ է ցեղասպանության խնդիրը եւ Կարսի պայմանագրի ճանաչումը։ Ձեր մեկնաբանությունը։ Տեսեք, հա։ Դիմախոսները ասում են, ուրեմն մենք զիջել ենք, որ նրանք որոշել են ընդառաջ գալ։ Տեսեք, մենք մշտապես հայտարել ենք։ Իդեպ Հայաստանի Հանրապետ անկախ Հայաստանի Հանրապետության բոլոր ժամանակների իշխանությունները եւ ես ինքն էլ հայտարել ենք, որ Հայաստանը պատրաստ է առանց նախապայմանների հարաբերությունների կառկավորումը Թուրքիայի հետ մյուս արձանագրումը որը վարչապետը վերջերս նաև հերթական անգամ վերահաստատեց իր հartsazrutyun Հայաստանը պատրաստ է Թուրքիայի հետ երկխոսության Հայաստանը պատրաստ չէ եւ չի մտնելու միջազգային են, մի միջանցկային դրամաբանությամբ խոսակցությունների մեջ մյուս կողմից մենք հայտարել ենք ինչպես նախընտրական կարոզարշավում այնպես էլ նաև կառավարության ծրագրում ամրագրել ենք որ մեր կառավարությունն ու քաղաքական մեծամասնությունը ժողովրդից խնդրում են մանդատ տարածաշրջանում խաղ դաշargացման դարաշրջան ծացելու եւ այդ դարաշրջանը ծացելու համար մեր բաժինան անելիքը հանձնարտությունը ստանձնելու համար որովհետեւ մենք ակնհայտորեն հասկանում ենք գնահատելով իրավիճակն ու ռիսկերը մեր տարածաշրջանում որ հայաստանի շուրջ չպետք է գեներացվեն նոր լարվածություններ եւ նոր կոնֆլիկտներ որ բոլոր խնդիրները պետք է լուծվեն սեղանի շուրջ քննարկումներով եւ բանակցություններով այդ տեսանկունից ես կարծում եմ որ նաև գործընթացները եւ ազդակները որոնք գալիս են Թուրքիայի կողմից մենք ասել ենք որ այդ դրական ազդակներին պատրաստ ենք արձագանքել եւ պատասխանել դրականորեն եւ մասնավորապես արձանագրելով թե ինչ ուրեմն են, դիտանկյունից են, ենք մենք նայում այդ հնարավոր հարաբերությունների կառկավորմանը նորից եմ կրկնում առանց նախապայմանների թե ինչ Ա ինչ թեզեր նայev ներքաղաքական սպառման համար գեներացվող դավադրությունների տեսություններ կարող են հայաստանում գեներացվել, երբը մենեւ հայաստանից դուրս ազդելու համար հայ հանրության գիտակցության վրա։ Դա բոլորովին այլ հարց է, բայց մենք մեր ժողովրդին անկեղծորեն եւ հստակ ասել ենք եւ շարժում ենք այդ ուղությամբ։ Բնականաբար նաev գիտեք որ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարությունը եւս հանդես է եկել հայտարարությամբ դրական գնահատելով այդ ու մենք երկու նշանակեցի, այո, նշանակումը եւ այո, մենք եւս կներկայացնենք հատուկ ներկայացուցիչ եւ գործընթացը արդեն ապագայում ցույց կտա իր հնարավոր զարգացումը։ Պապկոնջյան, ակնհայտ է որ այդ ներկայացուցիչները երբ որ դեմար դեմ դստեն, իսկ կարծես թե դա սարի ի հետում չի, լինելու է առածդուր, բնական է։ Նրանք իրենց շահերը, մենքի են շահերը։ Ես նշեցի։ Բնականաբար, ես նշեցի, որ իրենք ինչ են ուզում, եւ երկար տարիներ ուզել են։ Հրաժարվում ցեղասպանության միջազգային ճանաչումից, Կարսի պայմանագրի ճանաչում եւ, այսինքն, մենք վերահաստատում ենք Թուրքիայի տարածքային ամբողջականությունը, ճանաչում ենք, այսինքն, հրաժարվում ենք Արևմտյան Հայաստանը հետ վերելու հետին մտքից եւ միջանցք։ Մենք գծել ենք Ա Որն են մեր կարմիր գծերը եւ ինչ ենք մենք ուզելու մեր կարմիր գծերը ինչպես որ բոլոր դեպքերում ասենք մեր կարմիր գծերը ինչպես որ բոլոր դեպքերում այնպես էլ հիմա Հայաստանի Հանրապետությամբ պետական շահն է։ Չէ, դա Պետրոս Միրոպը, Պետրոս Միրոպը։ Ավելի կոնկրետ կլինի այն ժամանակ, երբ որ կսկսեն քննարկումները, բանակցությունները, եթե լինեն, եւ այդ քննարկումների եւ խոսակցությունների ընթացքում արդեն իհայտ կգան եւ կներկայացվեն մեր կոնկրետ շահերից բխող, ուրեմն առաջարկները կամ քննարկվող թեզերը։ Հիմա մենք խոսում ենք ընդհանուր գլոբալ գործընթացի մասին, որով հետեւ մենք հասկանում ենք, չա, չէ՞ որ սա սա մեկնարկն է սա մեր կնարկն է եւ սա նաեւ այս մի գործընթաց է, որը մենք պիտի շատ նրբորեն եւ զգուշորեն տանենք առաջ մեր պետական շահերի համատեքստում։ Հիմա դուք անում եք ձևակերպումներ, հայտարություններ եւ արտահայտություններ, որոնք որ ըստեյցիան կարող են տարբեր, ուրեմն, նկատառումներից ելնելով, նորից եմ կրկնում, տարբեր շրջանակներ գեներացնել եւ փորձել այս կամ այն կերպ այս գործընթացի վրա ազդելու։ Մենք որպես պետություն որ իգնորից եմ ասում։ Արաշնորթվելու ենք մեր պետության շահերի արաշնահերթություններով եւ դրանք բնականաբար պատշաճ կերպով եւ պատշաճ ժամանակին կներկայացվի մեր հանրությանը։ Կոնկրետ արդեն դետալների վերաբերյալ ես կարծում եմ, որ հիմա այս ֆորմատով դեռ շատ վաղ է խոսել։ Ահա։ Անդիմությունը ասում է, որ այ տեսեք, մեսիջների մասով, հա, դուք հավիրել եք Ձեր ֆրակցիա լսելու Ժիրայ Լիպարեցյանին որը հայտարարել է, որ Ադրբեջանն է եւ Թուրքիան մեզ բառնալիք չեն։ Այս սա ցույց է տալիս ձեր դեմքը։ Դուք, այսպես ասած, թրքասեր իշխանություն եք, գտնում եք, որ Թուրքիան եւ Ադրբեջանը մեզ վտանգ չեն եւ ուզում եք գնալ Դուք տեսրեք, ինձ լոզունները ոչ թրքացման եւ այլն եւ այն ձեր մեկնաբանությունը։ Ինչու՞ դուք ընդ այնքան պես է, շատ շատ զարմանում եմ, չնայած արդեն կարելի է դա այդքան էլ զարմանալի չհանդիպել, չհամարել, երբ որ անդիմության ներկայացուցիչները, որոնց ղեկավարները Ալիևի հետ Գառեին ուտում ժամանակին հիմա խոսում են, ասենք, թրքասիրության եւ մնացած բաների մասին, բայց տեսեք, մենք մեր երկրում եւ նաեւ մեր երկրից դուրս մեր Սփյուռքահայ հայրենակիցների, գիտնականների, վերլուծաբանների, բոլոր նրանց, ովքեր որ ունեն կարտիկներ եւ մոտեցումներ հայաստանի շահը ավելի լավ սպասարկելու կարող են հանդիպել մարդկանց, կարող են քննարկել նրանց այդ տարբեր կարտիկներ եւ մենք դա չենքանում ծածուկ, մենք չենքանում դա այնպես որ որևէ բանկ կոչքենք եւ ես բնականաբար սա հերթական դավադրությունների տեսություններն է եւ այսօր ազգային ժողովում ինձ ասացի սա անդիմության կողմից քաղաքական բայղուշության հերթական օրինակն է երբ որ ամեն ինչիտակ փորձում են մցնել, այսպես ասած թրքասիրության նարատիվը, բայց մորանում որ օրինակ իդեաց ռեկավարը ռուսական այթ թվում հերոստատեսություներին հարցազրույցի ժամանակ ըստ էության մեղադրում է Հայաստանին patriotism-ը սանձազերծելու ոճ, իսկ սա թրքացիրության ամենաճորր օմապացույցն է, որովհետև դա ըստ էության սպասարկում է հենց Ադրբեջանի քաղաքական օրակարգը, երբ որ Հայաստանի ի նախկին ղեկավարը մեղադրում է Հայաստանի հանրապետությունը patriotism-ը սանձազերծելու ոճ, ըստ էության հրաապարակային օրեն միջազգային հանրության արժիվ ցուցմունք տալով Հայաստանի դեմ Ենแมս մարթիք ինչ բարոյական իրավունք ունեն ընդհանապես խոսել թրքասիրությունից, խոսել, չգիտեմ, տարբեր մարդկանց հետ հանդիպումներ ներկայացնել դավադրությունների տեսություններով։ Հիմա ելի եմ ասում, այդ քաղաքական բայղուշության վերջը պիտի տալ եւ պիտի շատ կոնկրետ եւ հստակ փորձել լծվել հայաստանի շահերի սпасարքմանը, ընդ որում այն մարտիկ, ովքեր որ անդիմության խորհրդարանական, անդիմության ներկայացաները, ովքեր որ խոսում են ամեն օր Հայաստանի անվտանգությունից, խոսում են գերիների հարցից եւ այլն, այդ մարտիկ հրաժարվել են խորհրդարանական, միջխորհրդարանական պատվիրակություններում գալ և մասնակցել աշխարի տարբեր երկրներում հայաստանի շահիի սպասարկմանը, պահանջել լուծել գերիների հարցը, ադրբեջանցիների հետ դեմք դեմքի իրենց ճակատ ճակատի խոսել եւ պահանջել միջազգային հանրության արճիվ պահանջել գերիների վերադարձը եւ հայաստանի ուրեմն շահերի ոտնահարումը դուլ չտալը եւ այդ մարտիկ հիմա որ բոյկոտել եմ հաստացի օրեն հայաստանի հանրապետության շահի սպասարկումը հրաժարվելով մասնակցել այդ բոլոր քննարկումներին Այսօր ասում են, որ խոսում են Հայաստանի շահից։ Գիտեք, խրամատը երկու տեսակի է լինում, հա, մեկը իրական խրամատը պատերազմի դաշտում եւ մեկը փոխաբերական իմաստով խրամատը դիվանագիտության դաշտում։ Խորհրդարանական դիվանագիտության դաշտում այսօրվա խորհրդարանական ընդմիությունը ըլքել է խրամատը, թողել է իր դիրքը, թողել է իր դիրքը եւ հերացել է վայրը դրել իր զենքերը դիվանագիտական հրաժարվելով եւ բոյկոտելով բոլոր միջխորտանական պատվիրակություններում։ Ու քեդակի բան եք ասում, բայց, ասում, բայց իմ հarts ուրիշ բանի մասին է։ Ինչու եք դուք ընթանում մի գործչի եւ հանդիպում, որը հայտարում է Ադրբեջանը եւ Թուրքիան ադրբեջան, մեծ շտամիճի չի ու դա մեսիջա։ ադրբեջա� Տեսեք, Պետրոս, ես հիմա նորից եմ ասում։ Մարտիկ գիտնականները, վելյուտաբանները, մասնավոր անձինք, ովքեր որ չեն հանդիսանում պաշտոնյաներ, նրանք կարող են ունենալ տարբեր Ուրեմն մոտեցումներ, ձևակերպումներ, իշտ եք, իշք ինչու եք։ Տեսեք, մենք որպես ձևակերպում, տեսեք, տեսեք, Պետրոս, մենք որպես իշխանություն, որպես իշխանություն, պիտի լսենք բոլորին, որովհետև մենք բոլորի իշխանություն ենք։ Մենք միայն այն մարդկանց իշխանությունը չենք, ովքեր որ մեզ ընտրել են, եւ ովքեր որ մեզ հետ համաձայն են։ Մենք նայում ենք այս խնդրելա, որ չի entrել հիրայ հիրայի բարիացան, ինչպես որ բոլոր այն մարտիկ, որ լսեք հասկանանք, ինչպես որ բոլոր այն մարտիկ, ովքեր որ մտահոգ են Հայաստանի Հանրապետության շահով, հանդիսանում են հայ հանդիսանում են Հայաստանի Հանրապետության քաղաքացի եւ բնակվում են Հայաստանում կամ Հայաստանից դուրս։ ᱟᱜᱟᱡ բոլոր մարդկանց մտահոգությունները, գիտնականների, վերելուցաբանների մտահոգությունները լսելը հանդիսանում է իշխանության ոչ միայն, իսկ վերջինակամ դուք ու եք այդ ձևը լսել ալնայավ իշխանության պարտականությունները, մենք բա պարոն Ղազարան, մենք լսում ենք, մենք մենք լսում ենք բազմաթիվ, բազմաթիվ վերելուցաբանների, գիտնականների, քաղաք հասարակության ներկայացուցիչների ֆրակցիայի հանդիպում եք կարող։ Դե, ես ընդդիմությունը, ուրեմն, նախ ա Ժիրայելի ប៉արիցյանի հետ հանդիպել են քաղաքացական պայմանագրի խմբակցության աջակამա որներ։ Իսկ ֆրակցիայի հանդիպումը Դա ֆրակցիայի հանդիպումը եւ երբ խմբակցության աջակამա որները հանդիպում են, հանդիպումը, եթե չեմ սխալվում, եղել է մեր Արտակին հարաբերությունների հանձնաժողովի ներկայացուցիչների ֆորմատով, որին մասնակցել են ուրեմն այդ հանզնաժողովի եւ ոչ միայն այդ հանզնաժողովի ես դուք հանդիներտացիները բոլոր տարբեր մարքանց այդ հիմա համոզում եմ ես ես հիմա ես հիմա զարմանում եմ պետրոս որ օրինակ դու որ բավական լայն մտահոգիզոն ունեցող մարդ ես այս ընդդիմության քաղաքական բայղուշությունը այսպես բան ես անում որովհետեւ դա դա աբսուրդ է այսինքն ի՞նչ է նշանակում դուք հանդիպել եք մի մարթու որը ասել է այսինչ ինչոր կարող է հանդիպելենք որպեսզի մի հատ հասկանանք Որտեղից են առաջանում այդ մարդու գաղափարները։ Գուցե այդ մարդու հետ որևէ հարցում համաձայն չենք եւ փորձել ենք համոզել։ Գուցե այդ մարդու ունի ինչ-որ մի հետաքրքիր գաղափար, որից պետքը, որը պետք է լսել եւ նկատի ունենալ։ Մենք պատրաստ ենք լսել եւ լսում ենք նաեւ նույն անդիմադիրներին, որոնք շատ ժամանակ արտահայտում են ճափազանց էگزոտիկ Եվ երբեմն նաև Հայաստանի պետական շահերի համար սպառնալից հանդիսացող գաղափարներ, մենք լսում ենք նաև իրենց, մենք լսում ենք Հայաստան դաշինքի ներկայացուցիչներին, մենք լսում ենք պատիվ ունեմ դաշինքի ներկայացուցիչներին, եւ նրանց հայտարություններն ու արտահայտությունները շատ ավելի վտանգավոր են Հայաստանի պետական շահի համար, քան թե Ժիրարի Լիպարիցյանի կամ որևէ մեկ այլ մարդու արտահայտություններ եւ հայտարություններ։ Այսօր օրինակ ընդդիմության ներկայացուցիչ մի պատգամավոր, որը նաև Հանձնաժողովի նախագահ է, բաց տեքստով ուղիղ Ազգային ժողովում բառացի ցիտում է Իլհամ Ալիևին եւ ըստեյության ստանձնել էր Իլհամ Ալիևի փաստաբանի դերը։ Հիմա ասեք ինձ, այդ падգամավորն է ավելի վտանգավոր, որին մենք լսում ենք եւ մեր հանրությունը լսում է, թե օրինակ Ժիրայրի Լիպարիցյանը կամ որևէ այլ գիտակալ։ Դե Ալիևին ես է ցիտեցի, դա ի՞նչ է, մեխք։ Չէ, դու դուք ցիտում եք որպես լրագրող, որ պիսի փորձեք ստանալ parzabanum։ Դուք չեք փորձում Ալիևի հայտարարությունները հիմնավորել որպես քաղաքական նարատիվ որպեսի հարվածեք Ձեր քաղաքական հակառակորդներին։ Ձրանք շատ տարբեր բաներ են։ Երբ որ դուք օգտվում եք Ալիևի ստանդնած, Ալիևի մատուցած գործիքից, որ հարվածեք Պահեստանի իշխանություններին, Ձրանք շատ տարբեր բաներ են։ Իհարկե։ Եվ ես մի հիադարձություն տեղի ունեցավ, պան Կոնջան, քաղաքապետի գիտեք, ավականին որոշել է նրան անվստահություն հայտնել, եւ ընդդիմությունը ասում որ այ դուք բռնազավթում եք հերթական իշխանական ողակը ձեր մեկնաբանությունը տեսեք այստեղ իհարկե ավականոյ հিমքային խմբակցությունը հանդես կգա ովելի համապարփակ հայտարարությամբ եւ մանրամասն կներկայացնի բոլոր հիմքերը բայց ես ուզում եմ մի շատ կարեւոր արձանագրում անել Երևանի քաղաքապետի ընտրությունը դա քաղաքական ընտրություն է եւ 2018 թվականին երևանցիները իրենց քվեն տվել են ոչ թե անձի քաղաքապետ այլ տվել են ավականուն եւ ավականին իր միջից Անդրել է քաղաքապետի անձի հետևաբար քաղաքական իմաստով մանդատը, ժողովրդի մանդատի, ուղղակի մանդատի գրողը ոչ թե Հայկ Մարությանն է, այլ Իմքայլի խմբակցությունն է։ Սակայն Հայկ Մարությանը խզել է իր կապը Իմքայլի խմբակցության եւ քաղաքացիական պայմանագրի կուսակցության հետ եւ դրանով փաստացի խզել է իր կապը ժողովրդի տված անմիջական մանդատի հետ։ Հետևաբար շատ լեգիտիմ հարց է առաջանում։ Եթե Հայկ Մարությանը քաղաքապետանում չի ներկայացնում քաղաքացիական պայմանագիրը, ապա ո՞ւմ է ներկայացնում Հայկ Մարությանը քաղաքապետարանում։ Մանավանդ եթե մենք հիշենք, նայ վերջին շրջանում մամուլում տարածված տարբեր ուրեմն լուրերը տարատեսակ հանդիպումների վերաբերյալ, սա շատ չափազանց կարևոր հարց է։ Հետևաբար քաղաքական իմաստով, ընդ որում ամբողջ աշխարհում կլինի առնվազն քաղաքական եւ քաղաքագիտական աբսուրդ, երբ որ դու ստանում ես կոնկրետ ուժի մանդատը եւ հետո այդ ուժի մանդատից այդ ուժի հետ խզելով քո կա պշարունակում ես պահպանել այն գործիքը իշխանության այն լծակը, որը իրականում պատկանում է այդ մանդատին։ Հետևաբար Իմքայլի խմբակցության կողմից քաղաքապետին անվստահություն հայտնելու այս ամբողջ գործընթացը ճափազանց տրամաբանական է եւ եւս մեկ ասպեկտ եմ ուզում սրան ավելացնել։ Գիտեք, քաղաքական ընտրության նաեւ Հայաստանում, երբ որ մենք փոխարինեցինք համակարգը քաղաքապետի անձի ընտրությունը քաղաքական ավականու ընտրությամբ։ Սա նաև քաղաքական պատասխանատվությունը մեծացնելու գործընթաց է, որովհետև սխալների համար, այդ թվում նաև ղեկավարման սխալների համար, հաջորդ ընտրություններին պատասխանատվություն գրողը այդ քուսակցությունն է։ Հիմա ես ուզում եմ հարց տամ։ Օրինակ Հայկ Մարությանի սխալների համար, որը հիմա չի հանդիսանում քաղաքացիական պայմանագրի անդամ, հաջորդ ընտրություններին ո՞վ է պատասխան տալու հենց այս խալների համար որոնք որ գործում է քաղաքապետ որովհետեւ բայց չէ որ մանդատը մանդատը որով որ ընտրվել է հայկ մարությանը հայկ մարությանինը չէ դա անձինը չէ այդ մանդատը պատկանում է քաղաքացիական պայմանագրին հետեւաբար ես կարծում եմ որ ça շատ տرامոբանական գործ ընդհանրացե բայց նաև այստեղ կան այլ քաղաքային քաղաքային կտտեսության հետ կապված մի շարք հաստակներ, որոնք որ արդեն կներկայացնի Իմքայլի խմբակություն քաղաքապետանին։ Ահա, պան Կոնջան, իսկ այն դիմությունը դեպի ինչ հետաքրիր է բան ասում, ասում է, այո, ընտրությունները դուք չեք կեղծում։ Շատ լավ է։ Բայց որևէ համայնքում ընտրվում անդիմադիր, դե գալիս ձեր փակալում եք։ Մամիկոն Աստանյան, ինչի՞ ձեր փակալեցիք։ Մարտը չեր ընտրվի, չեք ձեր փակալում ընդ մի անգամից ձերփակալի չէ ոնց կլինի այսինքն ովոր կամ պետք է լինի ձեր ուժից կամ ձերփակալվի դա տեսեք դա էլի հերթական իրականության խեղաթյուրման դրսևորումն է որովհետև հիմա մենք ինչ պիտի առաջնորդվենք որ դրամովանությամբ մենք իրավական պետություն ենք չէ եւ իրավական պետության մեջ այ մենք փիդի առաջարկեցին հենց եթե ծուգադիպութս եք ես ես հիմա չեմ կարող ունենալ ես հիմա ես հիմա ես հիմա չեմ ուզում մտնել իրավական դաշտի մեջ եւ մեխանալություններ արան Պետք չի դուք ծուգադիպութի չեք տեսի Իհարկե չեմ տեսնում, որովհետեւ շատ կոնկրետ չարաշահումներ են եղել արևելք արևելույթ եւ է չարաշահումների գործով ոչ մի ան մամիկոն ասլանյանի այլ նաեւ տարբեր համակներում պիտի ընդհանակհնություն եւ եթե իրավապահ մարմինները այդպեսի որոշում են կայացնում ապա իրավապահ մարմինների գործառույթները իրականացնում։ Հիմա ես ձեզ մի օրինակ դեմ նույն օրինակ չի հանցագործ։ Չէ, դա այդպես չի բնականաբար, այդպես չի, բայց դա չի նշանակում, որ նրանք, ովքեր որ մասնակցում են ընտրություններին եւ մտնում են քաղաքական գործընթացների մեջ, ստանում են ինդուլգենցիա իդենց կատարած չարաշահումներից ազատվելու համար։ Հիմա ես ուրիշ օրինակ բերեմ։ Երբ որ ընդդիմությունը նայավ ազգային ժողովում, այսպես փորձում է թմբկահարել, եթե չեմ սխալվում, Վարդենիսի նույն իրավիճակը, այնտեղ ողնումա որ այնտեղ այդ մարտը 2018 թվականից կարծեմ քրեական գործ կահարուցված, այսինքն նոր չի այդ գործը, այդ քրեական գործը եղել է, այդ քրեական գործը ունեցել է իր որոշակի ընթացքը։ Հիմա նույնն է կար, բայց դա հասնում է կոնկրետ, եթե իրենք վերընտրվում են։ Դա ես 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 նորից եմ նշում, որ նման նա ձևակերպում անելը բացարձակապես իրողության հետ կապ չունի, որովհետև մենք ունենք փաստ, որ կան մարտիկ, ովքեր որ լինելով եւ զբաղեցնելով պաշտոններ՝ թույլ են տվել չարաշահումներ, եւ այդ մարտիկ հիմա չեն կարող քաղաքական հովանոցը իրենց գլխին ապահելով ապահովել իրենց պատասխանատվուց։ Սա շատ կարեւոր է, որովհետեւ, տեսեք, հեղափոխությունից հետո ի՞նչ աինք հետ, մենք, միինչեւ հիմա ի՞նչ են ականատես լինում, որ նախին պաշտոնյաներ Կամ նույնիսկ ներկա որոշ համենկա պետեր, որոնք որ նախկինում գործել են չարաշահումներ եւ արարեւույթ հանցանքներ են գործել։ Սկսում են քաղաքականությամբ զբաղվելու եւ քաղաքական հովանոց ստեղծելու գործընթաց, որ երբոր քրեական գործ հարուցվի, երբոր գա պատասխանատվության պահը, իրենք ասեն՝ «Այ մեզ քաղաքական հետապնդման են ենթարկում»։ Սա պարզագույն պրիմիտիվ, օրինակ, տեխնիկա է, որը ես կարծում եմ, որ մեր հանրությունը վաղուց արդեն հասկացել է։ Հայաստանը իրավական պետություն է, եւ Հայաստանի Հանրապետություն հանրապետությունում բոլորը, անկախ իրենց զբաղեցրած կարքավիճակից եւ պաշտոնից պիտի օրենքի առաջ չէ պատասխան տան։ Շնորհակալություն։